ինչպես եք պատրաստվում պահել այն։ Եթե նման սցենար լինի, ես նախ ասեմ, որ այդ թիմում, մեր Հաղթանակ դաշինքի թիմում միայն ես չեմ։ Բազմաթիվ պրոֆեսիոնալ մարդիկ կան քաղաքականապես եւ հասուն եւ իրենց մասնագիտական որակներով բավականին բարձր որակներ ունեցող մարդիկ, չէ՞ որ սա թիմային աշխատանք է, թիմը մեծ պրոֆեսիոնալիզմով կշարունակի աշխատել։ Այսինքն փոխքաղաքապետերի պաշտոն առաջարկելու եք ձեր թեկնածուներին, որ եթե հանկարծ դուք չլինեք, ձեր վստահելի մարդիկ կարողանան շարունակել։ Անկեղծ ասած չենք քննարկել նման բան, բայց մեր թիմում, նորից եմ ասում, կան շատ պրոֆեսիոնալներ, մեր համայնքը սիրող մարդիկ, ովքեր պատրաստ են ծառայել մեր համայնքին։ Ընդդիմադիր ուժում կա մեկը, որի հետ բացառում եք համագործակցությունը։ Ոչ, ընդդիմադիր ուժերում ոչ։ Բացառվում է քաղաքացիական պայմանագրի հետ, բացառվում է Հանրապետություն կուսակցության հետ։ Այսինքն մի իշխանություն եք ուզում։ Ինչ ենք ուզում։ Իշխանություն եք ուզում։ Չէ, մենք ուզում ենք, այո, ուզում ենք ոչ թե այն իշխանություն ենք ուզում, ուզում ենք վաղարշապատցիներից քվե, որպեսզի մեր ծրագրերն իրականացնենք։ Պարոն Խաչատրյան, շատ քննադատվեց, նաև ծաղրի ենթարկվեց ՔՊ-ի վերջին այդ ամփոփիչ հանրահավաքը, որ ասում էին Սարոյի համերգին ավելի շատ մարդ կար, քան այնտեղ, բայց այսօր նույն Մեխակյանը ասաց, որ մյուս ընդդիմադիր թեկնածուների հանրահավաքներին էլ շատ մարդ չկար, օրինակ ձեր հանրահավաքին տենց վիզուալ շատ են երևում, բայց չգիտեմ ռեալ ինչքան կար։ Դա ցուցիչ է արդյոք ընտրությունների մասով եզրակացություն անելու համար։ Մեր հանրահավաքին նախ շատ ավելի շատ մարդ կար, քան իրենցն էր, բոլորը տեսել եք, տեսանյութերով ամբողջը կա, ձեզ ամբողջը կա, ձեզանից շատեր են այս վարչական ռեսուրսը, մարդիկ ասում էին այսօր Արգիշտի Մեխակյանն ընտրվեց Թալինի քաղաքապետ։ Թալինի քաղաքապետը գլուխ էր գովում, որ ասում էր մենք 100 հոգով եկել ենք Էջմիածինն ազատագրենք։ Այդ մարդիկ իրականության հետ կապ չունեն, իրանք չգիտեն, որ 7 տարի է ՔՊ-ն է Էջմիածնում իշխանության Վաղարշապատում։ Կներեք, հիմա ձեր հանրահավաքին ինչքան մարդ կա, որ ասում եք ավելի շատ է, թիմը բոլորին է շատ է երևում։ Չէ, Դրոնովի մասին չի խոսքը, պետք է լրատվամիջոցները ներկա են եղել, ես մի քիչ առաջ էլ ասեցի, իրենց լրատվամիջոցը ՔՊ-ի եկել էր նախօրոք սկսելուց մի ժամ առաջ, 40 րոպե առաջ մարդկանց էր խոսեցնում, ասում էր ներկա են արցախցիներ, իսկ արցախցիները որտեղ պետք է լինեն, դուք Արցախ եք թողել, որ արցախցիները գնան համայնքի լիիրավ անդամներն են, Շատերն արդեն ունեն էլ ընտրական իրավունք։ Շատ շատերն ունեն ընտրական իրավունք, այո, եւ իրացնելու են այդ իրավունքը։ Այդ ձեր ասած բազմամարդ հանրահավաքի մասնակիցները, վստահ եք, որ հենց ամբողջը ձեր էլեկտորատն է եղել, ձեր ընտրողներն են։ Վստահ եմ, որովհետեւ մենք ընդդիմություն ենք, մենք իշխանություն չենք, որ մարդիկ գործի ակնկալիքով, գործից դուրս չգալու, իրենց գործից չանելու ակնկալիքով փորձեն գալ մեր հանրահավաքին։ Մեր հանրահավաքին ով գալիս է, մենք գիտենք, որ հստակ իրենց ձայնը տալու են մեզ, իրենք մեր թիմակիցներն են, իրենք մեր գաղափարակիցներն են։ Ես ուրիշ բան ասեմ, եթե մենք չլինենք իշխանություն եւ այս բռնաճնշումները մարդկանց հանդեպ, բիզնես ունեցող մարդկանց, պետական համակարգում աշխատող մարդկանց չլիներ, մեր հանրահավաքը շատ ավելի բազմամարդ կլիներ, որովհետեւ ես ինքս քարոզարշավի առաջին օրից շատ ընկերներ ունեմ, ի դեպ ընտանեկան ջերմության ընկերներ, ում արգելել են պարզապես մեր գրասենյակների եւ շտաբերի կողքի երևալ, որովհետեւ անմիջապես ամբողջ իշխանական պետական ինքս ասել եմ, հստակ գիտեմ, որ այդ մարդը մեր գաղափարակիցն է, մեր թիմին է ձայնը տալու, այսպես ասած ձևական բաների կարիք ընդհանրապես չունենք մենք։ Պարոն Խաչատրյան, ինչպես կգնահատեք փաստը, որ իշխանական ԶԼՄ-ները քարոզչության, նախընտրական քարոզչության ընթացքում տարածել են կեղծ սոցիոլոգիական հարցումների տվյալներ, ըստ էության ուղղորդելով ընտրողներին։ Ես ասեցի, դա քարոզչական հնարքներ են փորձել կիրառել, մարդկանց մոտ տպավորություն են փորձել ստեղծել, որ ամեն ինչ կանխորոշված է, ձեր ձայնը կարևոր չի, ՔԿՊ-ի թեկնածուն արդեն անցած է, դա ուղղակի իրենց գրասենյակում ինչ-որ գրած, նկարած թվեր են, որ բոլորը կարող են դա իրականացնել։ Ու ի դեպ դա շատ ակտիվ սկսեցին տարածել, շատ ակտիվ հենց իրենց fake հանրահավաքի, fake իրենց այդ, ես ասում եմ, իրենց այդ հանրահավաք չէր, fake պատարագի մի փոքր ավելի վատ բեմադրությունն էր։ Ձեր քաղաքացիական պարտքը կատարեցիք մինչև 20:00-ն ու արդեն ընտրությունների արդյունքների նախնական, հա, ամփոփումը ինչ եք անելու այսօր։ Լինելու եմ շտաբում մեր թիմակիցների հետ, մեր գրասենյակում, փորձենք հետևենք ընտրություններին, փորձենք հետևենք քվեարկության արդյունքներին եւ մնացածը արդեն երևի թիմը կառաջարկի ինչ պետք է անենք։